Նախ Թուրքիա եւ Սիրիա ուղարկված բրկարական խմբերի մասին։ Եականում նախապատմությունը պատմեմ ընդհանրապես հումանիտար օգնության Թուրքիայի եւ Հայաստանի մասին։ Առաջին անգամ ճիշտ նշեց նախ պարոն Տևանյանը, Հայաստանի նախագահ մասնակցել է Թուրքիայի ղեկավարի թաղման արարողությանը։ Իսկ առաջին անգամ բնական աղետի ժամանակ Հայաստանը օգնություն է տրամադրել Թուրքիային 1999 թվականին Ռոբերտ Քոչարյանի նախագահության օրոք, ոչ միայն ցավակցել է Հայաստանը, այլ այն ժամանակ կրկին փրկարարական խումբ է ուղարկել եւ հումանիտար օգնություն Թուրքիա։ Հետագայում 2011 թվականին արդեն Սերժ Սարգսյանի նախագահության օրոք կրկին Վանի երկրաշարժի հետո առաջարկ է արվել հումանիտար օգնություն ուղարկել, որից հետո Էրդողանը այն ժամանակ Թուրքիայի վարչապետ, եթե չեմ սխալվում, շնորհակալություն էր հայտնել, բայց ասել էր, որ օգնություն պետք չէ։ Պարոն Թևանյան, հիմա ձեր տրամաբանությունը, որ դուք ասում եք, ինչի օպերատիվ Թուրքիա, դա չնիշ Սիրիան չեք նշում, բայց Սիրիա էլ իրականում, չէ՞, հումանիտար օգնություն ուղարկվեց փրկարարների տեսքով, իսկ այլ մյուս տեղերում բան չհնչեց։ Հիմա նայենք, 1999 թվականին, չեմ ալարել, նայել եմ, էլի, երկրաշարժներ են եղել, բացի Թուրքիայից, Թայվանում, Կոլումբիայում, ընդ որում Կոլումբիայի Արմենիա անունը կրող քաղաքում, Հունաստանում, Հնդկաստանում, Աֆղանստանում, Մեքսիկայում, Ալժիրում, Կրկին Մեքսիկայում, Վանուատուում, Պապուա Նոր Գվինեայում, Սոլոմոնյան կղզիներում, Ֆիլիպիններում, Ամերիկայում եւ այսպես շարունակ։ Հիմա հարց. Ռոբերտ Քոչարյանը ստորադասել է հայ-մեքսիկական բարեկամական հարաբերությունները Թուրքիայի հետ հարաբերություններին։ Ինչու է Հայաստանը 1999 թվականին փրկարար խումբ ուղարկել միայն Թուրքիա եւ ոչ եղբայրական Հունաստան։ Ես ինքս հասկանում եմ, որ հիմա ես աբսուրդ եմ խոսում, բայց ես բառից բուն իմաստով կրկնում եմ ձեր աբսուրդը։ Հաջորդը, հարգելի գործընկերներ, հա ընդհանրապես չգիտեմ, արժի բացատրել, որ հիմնականում երկրները եւ երկրների ղեկավարները մյուս երկրների ղեկավարներին ցավակցում են առանձնապես խոշոր մասշտաբի աղետների եւ ողբերգությունների ժամանակ, բայց չմտնենք այդ թեմայի մեջ։ Հաջորդը, պարոն Թևանյան, դուք այսօր կրկնեցիք էլի այս ամբյոնից այն մտքերի մի մասը, որոնք նաև հնչել էին վերջերս ձեր խմբակցության կազմակերպած շատ հետաքրքիր լսման ժամանակ։ Դուք ասում եք, որ եւ ես բնականաբար չեմ ցիտելու էլի, բայց ես այսպես եմ հասկանում, մասնավորապես ձեր դիրքորոշումների մի մասը։ Դուք ասում եք, որ օրինակ Լաչինի միջանցքը փակ է, որովհետև Հայաստանը եւ Ադրբեջանը Պրահայում պայմանավորվել են, որ երկրների միջև դելիմիտացիան եւ դեմարկացիան տեղի են ունենալու տարածքային ամբողջականության փոխադարձ ճանաչման հիմքով, որը տեղի է ունեցել 1991 թվականին Ալմատայի հռչակագրով։ Ես ուզում եմ հասկանալ, որն է այս երկու իրողությունների կապը։ Որովհետև նախ, երբ որ հետևյալ խոսույթն է տարվում, որ այ Պրահյան այս պայմանավորվածությամբ ինչ որ նորույթ է մտել, ես ուզում եմ հասկանալ, նորույթը ինչով է մտել, եթե Ալմատի հռչակագիրը ընդունվել է 1991 թվականին, 32 տարի առաջ։ Չէ, ներողություն, այսինքն եթե դու ասում ես, որ մի բան արդեն ստորագրել ես 32 տարի առաջ, ի՞նչ նոր իրողություն է փոխվում դրանով։ Հաջորդ հարցը, նույնիսկ եթե ասենք, լավ, ինչ որ իրողություն է փոխվում Փարիզ պայմանավորվածության իմաստով, նոյեմբերի 9-ի հայտարությունը որևէ մեկը չեղարկել է։ Ադրբեջանը հայտարել է, որ նոյեմբերի 9-ի հայտարությունը ըստ իրեն արդեն չի գործում եւ ինքը դուրս է եկել նոյեմբերի 9-ի հայտարությունից։ Ոչ, Հայաստանի Հանրապետությունը հայտարել է, որ նոյեմբերի 9-ի հայտարությունից դուրս է գալիս եւ այն համարում է չեղարկված։ Ոչ,
Ռուսաստանի Դաշնությունը հայտարել է, որ նոյեմբերի 9-ի հայտարությունը չի գործում։ Ոչ։ Հետևաբար, բոլոր 3 ստորագրող կողմերը հայտարարում են, ընդունում են, որ նոյեմբերի 9-ի հայտարությունը գործում է։ Շարունակեմ տրամաբանական շղթան։ Նոյեմբերի 9-ի հայտարության մեջ սևով սպիտակին գրված է երկու բան այն կետում, որը մեր հիմա հետաքրքրությունը ներկայացնում այս քննարկման շրջանակներում։ Առաջին, Լաչինի միջանցքը 5 կիլոմետր լայնությամբ եւ որը չի վերաբերում քաղաք Շուշիին, մնում է ռուս խաղապահ զորակազմի վերահսկողության ներքո։ Եվ նույն կետի շարունակությունը Ադրբեջանը երաշխավորում է մարդկանց, բեռների եւ ավտոմեքենաների, հա, մեքենաների շարժը Լաչինի միջանցքով։ Այսինքն պարտավորվում է ոչ մի կերպ չխոչընդոտել այդ շարժին։ Համաձայնեք, որ Ադրբեջանը խախտել է այդ կետը եւ շարժը հիմա հնարավոր չէ, համաձայնեք նաեւ, որ Լաչինի միջանցքի առնվազն այն հատվածը, որտեղ այն ապօրինաբար փակվել է Ադրբեջանի կողմից, չի գտնվում Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորախմբի վերահսկողության ներքո։ Հիմա ինձ կարող եք բացատրել, դուք եկել ստեղից ո՞ն փաստաբանությունն եք անում։ Այսինքն դուք ի՞նչ եք ուզում հիմնավորել։ Ուզում եք հիմնավորել, որ Լաչինի միջանցքը նորմալ է, որ փակ է, կամ ուզում եք հիմնավորել, որ Ադրբեջանը չի մեղավորը, կամ ի՞նչն եք ուզում հիմնավորել։ Հիմա ես հարցեր եմ տալիս, ես խնդրում եմ, հիմա դա ելույթի հնարավորություն չունեք, խնդրում եմ մի օր, որ լրագրողների հետ շփվեք, պատասխանեք այս հարցերին, էլի։ Ո՞վ է փակել Լաչինի միջանցքը։ Օրինակ ին պատասխանը հետևյալն է. Ադրբեջանը։ Արդյոք ըստ նոյեմբերի 9-ի հայտարարության Լաչինի միջանցքը պետք է լինի բաց եւ ռուսական խաղապահ զորախմբի վերահսկողության ներքո։ Իմ պատասխանն է այո։ Արդյոք Ադրբեջանի պարտավորությունն է ապաշրջափակել Լաչինի միջանցքը։ Իմ պատասխանն է այո։ Արդյոք Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորախմբի պարտականությունն է ապահովել, որպեսզի Լաչինի միջանցքը լինի ապաշրջափակված եւ իր իսկ ուղիղ վերահսկողության ներքո։ Իմ պատասխանն է այո։ Խնդրում եմ պատասխանեք այդ հարցին։ Եթե պարզվի, որ ձեր պատասխաններն են այո, ուրեմն ես ձեր ելույթները լրիվ անիմաստ են, ես չգիտեմ ինչի եք դուք այդ ելույթներն ունենում։ Եվ ավարտելով, քանի որ քննարկվում է ամեն դեպքում Արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահի Տեկնացուի հարցը, Տեկնացությունը, արգելի գործընկերներ, ես լսում էի հարցերը, որոնք հղվում էին պարոն Խանդանյանին։ Եվ ինձ մոտ տպարություն է, որ մեր ընդդիմադիր գործընկերները ինչ-որ արտահայտություններ են ուզում լսել, բայց պարզ չի, այդ արտահայտությունները ուզում են լսել, որ ինչ լինի։ Օրինակ հնչում է հարց. արդյոք Թուրքիան սպառնալիք է Հայաստանի համար։ Օրինակ իմ պատասխանն է, որ Թուրքիայի հետ չկարգավորված հարաբերությունները, ինչպես եւ Ադրբեջանի հետ, այսինքն ճշտամանքի մթնոլորտը միանշանակ վտանգ է եւ սպառնալիք է Հայաստանի համար։ Կարծում եմ կհամաձայնեք ինձ հետ։ Բայց ինձ մոտ տպավորություն է, որ դուք սիրելի ընդդիմադիր գործընկերներ, չեք ուզում սրանից հեռուն գնալ, այսինքն պատասխանը հնչեց, բայց հետոն չեք ուզում դուք ասեք կամ լսեք։ Օրինակ հետոն ըստիս հետևյալն է. պետք է ամեն ինչ անել, որպեսզի Հայաստանը զերծ մնա սպառնալիքներից եւ վտանգներից, եւ հետեւաբար պետք է կարգավորել հարաբերությունները, եթե կոնկրետ հիմա խոսում ենք Թուրքիայի հետ, կարգավորել հարաբերությունները Թուրքիայի հետ։ Համաձայն եք արդյոք այս պնդման հետ։ Եթե համաձայն եք, ինչի ենք մենք անընդհատ խոսում խոսույթների եւ կաղապարների մասին։ Եկեք մի անգամ փորձենք խոսել ոչ թե իրավիճակի ֆիքսման մասին, այլ ֆիքսելու հետևանքով քննարկենք, թե ինչպես է պետք լուծել այդ ֆիքսված իրավիճակ։ Երևի այսքանը, հա, բայց ամեն դեպքում վերադառնալով պարոն Խանդանյանի տեկնացությանը, ես բնականաբար կողմ եմ քվարկելու, ողջունում եմ, եւ պարոն Խանդանյանը արդեն մեծ փորձ ունի պետական աշխատանքում, ընդ որում եւ գործադիրում է աշխատել, եւ օրենսդիրում, եւ հասարակական սեկտորում, եւ մամուլում, եւ կարծում եմ շատ պատրաստված է այս աշխատանքի համար, հաջողություն եմ մաղթում ձեզ, պարոն Խանդան, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Խոսքը տրվում է Նարեկ Բաբայանին քվեարկության արդյունքները ներկայացնելու համար, որից հետո կլինի ընդմիջում